2020 թվականի 44 օրյայից հետո Շուրնուխի այն բնակիչները, որոնք տուն էին կորցրել, երեք ստացան նոր տների բանալիներ։ Կորցրած տների փոխարեն նոր թաղամասում կառուցվող 13 տների շինարարությունը պետք է ավարտվեր դեռ 2021 թվականին, սակայն շինարարության ավարտի ժամկետը 6 անգամ պաշտոնապես հետաձգվեց։ Նիկոլ Փաշինյան ներգնացել սահմանամերձ բնակավայր, ասելու, որ այդ բնակարանների հանձնումը նոր կյանքի սիմվոլ է։ Երրորդը, ուզում եմ հավատալ, որ սա Շուրնուխի նոր կյանքի սիմվոլն է, այս թաղամասը, սա Գորիսի նոր կյանքի սիմվոլն է, սա Սյունիքի նոր կյանքի սիմվոլն է և սա Հայաստանի Հանրապետության նոր կյանքի սիմվոլն է։ Այդ ընթացքում ԿՊԱԿ-ն պատգամավոր Արթուր Հովանիսյանը հրապարակեց լուսանկարներ սահմանազատված ու սահմանագծված Տավուշից։ Փշալարեր են անցկացվել հայ-ադրբեջանական սահմանին, թե լուսանկարները կոնկրետ որ հատվածից են, սահմանի ինչ երկարությամբ են անցկացված այդ փշալարերը, մանրամասներ չկան։ Փաշինյանը Սյունիքի սահմանամերձ համայնքների բնակիչներին ցույց է տվել այդ լուսանկարները, աջակցություն է ստացել խաղաղությունը, սահմանազատման ու սահմանագծման գործընթացը ըստ Փաշինյանի բնակիչների սրտով է։ Բոլոր տեղերը մենք զգացինք աջակցություն խաղաղության օրակարգի, բոլոր տեղերը մենք զգացինք աջակցություն սահմանազատման օրակարգի, եւ երբ որ ես ճակատենում ցույց եի տալիս ժողովրդին, թե հիմա ոսկեպարում սահմանը ինչի է վերածվում, մարդիկ ասում էին, որ մենք էլ ենք ուզում, հույս կա, որ մեր մոտ էլ տենց կլինի։ Ներքին հանդել էր գնացել Փաշինյանը, փշալարերի լուսանկարները այնտեղ էլ ցույց տվել բնակիչներին, հավելել՝ պետք է շարունակեն սահմանազատում, սահմանագծում անել։ Ցանկապատը քաշած, մեր երկրի սահմանը հստակ, անվտանգությունը ապահոված, ոչ կով անցնի, ոչ մարդ անցնի, գիշերները մարդիկ հանգիստ կլինեն, պետք է բան սահմանի, այո, նույնն էլ պետք է այստեղ անել։ Որովհետև լուծում է դա, ժողովուրդ, պետք է ընդնի պետական ժամանակացույց կա, տես երկրն էլ։ Դեռ հլա բան չի։ Արդյոք հայ-ադրբեջանական սահմանը չափագրողների հաջորդ կանգառը Սյունիքն է, թե ոչ, ինչ է լինելու այն շուրջ 200 000 քառակուսի կիլոմետր տարածքի ճակատագիրը, որը Հայաստանի սուվերեն տարածքում է ու այնտեղ ադրբեջացիներ են կանգնած, Փաշինյանը չի ասել։ Տիգրան Ուղղինյան, ժամը լրատվական։